Այսօր դիտեք. Կծվածքի ակնհայտ խանգարումներ. Ինչ անել, եթե ստորին ծնոտը ակնհայտ առաջ է. Մանկական ստոմատիտներ. Խորուրդ ծնողներին հատվածում կպարզենք, թե ինչպես կարելի է տարբերել այն բերանի խորոչի այլ խնդիրներից և ինչպես բուժել. Ձերքերը մատնում են տարիքը, իսկ ոտնաթաթերը խնամքի հարցում հետևողական լինելը։ Ինչ տեսք ունի առողջ և խնամված ոտնաթաթը, սեփական օրինակով կբացատրի գեղեցկության գաղտնիքներ էջի մասնագետը։ Ողջույն, եթերում բուժ ինֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը, լավագույն բժիշկներով և իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Եթե դուք պատկանում եք մարդկանց այն 20%-ին, որոնք առանց ամաչելու ժպտում են, առանց վատ զգալու ցուցադրում են իրենց ատամնաշարը, ապա իսկապես դուք այն մարդկանցից եք, ովքեր ունեն կծվածքի բացարձակ նորմալ ձև և չունեն ընդհանրապես ծուռ ատամներ։ Հիշեցնեմ, որ դա մարդկության ընդամենը 20%-ին է բնորոշ, 80%-ը մարդկանց ունի հակառակ պրոբլեմը։ Մենք այսօր խոսելու ենք այդ պրոբլեմների մասին, փորձելու ենք անդրադառնալ այն հարցերին, որոնք մենք ստանում ենք Facebook-ի մեր էջի օգնությամբ, և իհարկե դրանց բոլորի պատասխանները տալու է մեր լավագույն մասնագետներից մեկը, իսկ այժմ սկսենք ինչպես միշտ տեսանյութից։ Ատամների անոմալիաները լինում են ինչպես բնածին, այնպես էլ ձերկբերովի։ Այս շարքում իրենց ուրույն տեղն են գրավում ծնոտների աճի խանգարումները։ Ծնոտների աճի և զարգացման խանգարումների պատճառները բազմազան են։ Դրանք հիմնականում կապված են ոսկրերի աճի զոնայի խանգարման հետ։ Ծնոտոսկրերի աճի զոնայի խանգարումները կարող են առաջանալ վնասվածքի, բորբոքային գործընթացների և այլ խնդիրների պատճառով։ Ստորին ծնոտի թերաճը կարող է լինել ինչպես հավասարաչափ, այնպես էլ միակողմանի կամ ոչ հավասարաչափ։ Վերջիններս ավելի հաճախ են հանդիպում։ Ստորին ծնոտի գերաճը բնորոշվում է կզակի արտահայտված տեղաշարժով դեպի առաջ։ Այսպիսի անոմալիայի պատճառը սովորաբար ժառանգական է և դիտվում է ընտանիքի մի քանի սերնդի մոտ։ Աճի նույն խանգարումները կարող են լինել նաև վերին ծնոտի պարագայում։ Ծնոտի աճի խանգարումները, ինչպես նաև դրանով պայմանավորված ատամնաշարի ձևափոխման բուժումը, հիմնականում օրթոդոնտիկ է։ Իմ հյուրը ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար, բժշկական գիտությունների դոկտոր Արթուր Փափազյանն է, ողջույն։ Ողջունում եմ ձեզ։ Տոներից հետո ես պատկերացնում եմ, բնականաբար հյուրեր այստեղ այնտեղ գնում են, գալիս են, և մասնագիտությունը բնականաբար ձեզ երևի անգամ այդ օրերին հանգիստ չի թողնում, և այսպես համենայնդեպս գոնե աչքի տակով այսպես բոլորի ատամնաշարը ու ծնոտները կարողանում եք գնահատել։ Իրականում այդպես է, որ 20%-ի մոտ կարելի է գնահատել, որ նորմալ է մնացած ունեն խնդիրներ։ Ցավոք սրտի, տվյալները մոտ են իրականության, իսկ ինչ վերաբերում է մասնագիտության, թույլ տվեք կիսվեմ ձեր հետ այն մտքերով, որ հաղորդմանը պատրաստվելիս դարձյալ այնպիսի մտքեր եկան, ինչպիսին են օրինակ, որ հրաշալի է բուն աշխատանքից դուրս միայն մասնագիտության մասին մտածել, պատրաստել հաղորդում, դասախոսություն, շատ հրաշալի մի միտք նույնիսկ ծակեց կամ ամրապնդվեց, որ ես իսկապես երևի այն մասնագիտության ներկայացուցիչն եմ, որ խոսելիս հիվանդությունների մասին միևնույն է, մենք այդ հիվանդություններից չենք վախենում, մենք նույնիսկ հարգում ենք, մարտահրավերներ ենք դրանք համարում, և վերջի միտքը, որը շատ վերջերս ծակեց, հենց նա էր, որ ինչքան կարևոր է պացիենտ բժիշկ հարաբերությունը, որը միգուցե այսօր ես կապացուցեմ մեր հերոսի օգնությամբ, թե ինչքան մեծ դեր է խաղում այդ հարաբերությունը բուժման արդյունքի վրա։ Եկեք փորձենք հասկանալ մեզյալ կծված կասած իրենց ինչ է ներկայացնում, տարածյորեն երկու բառով, չնայած նկարը կա տեսանյութում, բայց եւ ստորին ծնոտի մեզյալ կծվածքը իսկապես ունի բազմաթիվ անվանումներ, միջազգային գրականության մեջ շատ ավելի ընդունված է անվանել երրորդ դասի անոմալիաներ ըստ առաջարկված դասակարգման, ավելի պարզ ժողովրդական ձևով հաճախ ենք լսում առաջ կզակություն հասկացողությունը, որը կարծես թե թույլ է տալիս պատկերացնել թեկուզ ոչ մասնագետին, թե ինչի մասին է խոսքը, բայց պետք է հստակեցնել հետևյալը, որ առաջ կզակություն նշանակում է մենք շեշտում ենք, որ պացիենտի կզակը առաջ է, սակայն հաճախ ունենում ենք դեպքեր, երբ որ ստորին ծնոտը կամ կզակը գտնում է ճիշտ դիրքում, իսկ տուժվում է վերին ծնոտը, այսինքն վերին է հետ գնացել, կամ հետ է գնացել, կամ թեր է աճել, այսինքն այստեղ արդեն օրտոդոնտի համար հուշվում է, թե որ ուղղությամբ ինչն է թիրախը լինելու մեր բուժման, հաճախ պետք է լինում պարզապես ստորին ծնոտը կայունացնել և խթանել վերին ծնոտի աճը,
կամ օրինակ առաջ կզակություն բառից ելնելով ստորին ծնոտը տեղաշարժել հետ կամ փոքրացնել։ Մի բան հարցնեմ, մենք շատ հաճախ տեսնում ենք դա այսպես ընտանեկան բնույթ է կրում, որովհետև տեսնում ես ծնողներից որևէ մեկը ունի եւ քայլում են ընտանիքով, տեսնում ես փողոցում անգամ հայրը կամ մայրը ունի այդ երևույթը եւ երեխայի մոտ էլ կա, այսինքն այստեղ ժառանգական։ Շատ շատ իրավացի եք, շատ ճիշտ եք հարցադրում, նույնիսկ երբ որ մենք ենք ուսանողներ, ես հիշում եմ սովետական գրականությունից օգտվելիս մեզ օրինակ էր բերվում հայտնի Հաբսբուրգների ցեղը, հայտնի որտեղ բոլորը ունեին վառ արտահայտված կզակային հատված, ինչը նույնիսկ այն դարաշրջանում դիտարկվում էր որպես առնականության շատ հզոր նշան, այդ կամային կզակը բնութագրում էր այդ թագավորական ցեղերը։ Լավ, եկեք հիմա փորձենք հասկանանք պլյուսները, մինուսները իրականում։ Շատերը անգամ սիրում են գլուխ գովել, որ իրենք կարողանում են, չգիտեմ, ատամներով շիշ բացել կամ, չգիտեմ, այնպիսի բաներ անել, որ կարծում եմ ընկույս կոտրել։ Սա պլյուս է թե մինուս է, սա փորձություն է, թե սա իսկապես ինչ-որ… Իրականում ընկույս կոտրելը կհամարեի այդ հնարավորությունը, կհամարեի, իհարկե, վկայում է նրա մասին, որ այդ պացիենտ ունի այդ հնարավորությունը, չարաշահելի իհարկե, մենք նույնիսկ չենք էլ մեկնաբանի, իսկ ինչ վերաբերում է մեզյալ կցվածքին, ապա նա կարող է ունենալ թե ժառանգական բնույթ, թե ձեռքբերովի, սակայն պետք է անպայման շեշտենք, որ ինքը ոչ միայն դիտարկվում է որպես ոչ էսթետիկ անոմալիա, այլ նաև անկանոնություն, որը իր հետևից առաջացնում է հետևանքներ, սկսած ատամների առողջությունից, որը ես այսօր կունենամ հնարավորություն ցույց տալ, այսինքն տուժվում են ատամները հենց այն պատճառով, որ կցվածքն է խախտված։ Իդեպ, ինչ կասեք Քսենիա Սաբչակի մասին։ Բավական անակնկալ էր իմ համար այսօր տեսնել այս պատկերը, այո, ունենք մեզյալ կցված, որը կարծես թե ակնհայտ կա։ Այո, այո, ակնհայտ կա։ Իդեպ ասեմ, սա հին նկար է, նոր նկարների վրա չկա, այսինքն կարողացել են աշխատել։ Այդտեղ մեր գործընկերները պատվով լուծում են։ Հիմա եկեք փորձենք հասկանալ, մենք ունենք դիցուկ ընտանիք, որտեղ կա օրինակի համար, չգիտեմ, 35 տարեկան մայրը կամ հայրը, որը ունի մեզյալ կցվածք, եւ ունենք 7-8 տարեկան փոքրիկ, որը արդեն նշмарվում է, որ ունի։ Երկուսն էլ ձեր պացիենտն են, թե 35 տարեկանին, ասում ենք, ժամանակին դիմեիք, փոքրիկին ի սկզբանե հետևում ենք, որ չխորանա։ Շատ շատ ճիշտ հարց եք տալիս, եւ ես դեռ նույնիսկ մի քանի քննարկելու խնդիր եմ տեսնում, ինչ վերաբերում է արդյոք երկուսն էլ մեր պացիենտն են, այո, մենք երկուսի դեպքում էլ ունենք անելիք, եթե 7 տարեկանի դեպքում կարելի է խնդիրը ի սկզբանե արմատականորեն փորձել լուծել ազդելով ծնոտ ոսկրերի աճի վրա, ապա 35 տարեկան ծնողի պարագայում քննարկելով պացիենտի հետ իր կողմից սպասվելիք արդյունքները, գծագրել բուժման պլանը, այն միջոցառումները, որոնց շնորհիվ մենք կստանանք թե բժիշկի համար, թե պացիենտի համար ընդունելի արդյունք։ Հասկանալի է, որ այդ արդյունքը չի լինի այն, ինչ որ մենք եթե սկսենք 7 տարեկանի դեպքում։ Լավ, այդ դեպքում եկեք մի քիչ էլ իջնենք, ծնողները ունեն նման խնդիր։ Այո։ Որ տարիքից կարող ենք տեսնել, չէ՞, որ երևի թե, չգիտեմ, նորածին վիճակում մենք դա չենք տեսնի, 1 տարեկանի մոտ չենք տեսնի, բայց ծնողը ունի եւ մենք գիտենք, որ սա ունի ժառանգական բնույթ։ Այդ երեխային երբ վերեն առաջի անգամ օրթոդոնտի մոտ։ Ես մի գուցե պետք է պատվով դա նշեմ, որ անձամբ իմ կլինիկական պրակտիկայում իմ ռեկորդը ըստ տարիքի, ամենափոքր տարիքի մասին խոսքը 2 տարեկան երեխան է, եւ հենց մեր կողմից այսօրվա քննարկվող թեմային է առնչվում այդ դեպքը։ Երեխան ուներ մեզյալ կցված, ծնողը բավական ուշադիր, եւ 2 տարեկան մանուկի մոտ նկատել էր կզակային հատվածի արդեն երևում է։ Այո, արդեն երևում էր։ Բնական է, ծնողը դեռ չունի պատկերացում, արդյոք սա անկանոնություն է, թե նորմա է, դիմում է օրթոդոնտին կոնսուլտացիայի, եւ զննելով, մանրամասն զննելով երեխային, մենք հայտնաբերեցինք այդ մեզյալ կցվածքը, եւ ծնողի հետ համատեղ քննարկեցինք եւ կազմակերպեցինք բուժում, որը փառք ու պատիվ մեր բալիկին 6-8 ամիս անց մենք
խնդիրը լուծեցինք անհավանական ժամկետներում։ Դինջ, եթե մենք խոսում ենք փոքրիկների մասին, ապա կարծում եմ ժամանակն է անցնել մեր մանկական հատվածին, մեր մանկաբույժը Գուարքի Արունցը մեզ արդեն այնտեղ սպասում է, փորձենք հասկանալ Բերանի խորոչի խնդիրները եւ երեխայի առողջությունը ինչքանով են իրար հետ համակցված եւ երբ է պետք դիմել բժշկի կամ դիմել ու մանկաբույժին թե ստոմատոլոգին։ Սիրով Ողջույն Բեշկուի, պաստորեն, մենք զրուցում էինք եւ հասկացանք, որ այս մեդիալ կծվածքը կարող է անգամ 2 տարեկան երեխայի մոտ նկատվել եւ անպայման պետք է շտապ դիմել բժշկի, իսկ երբ է պետք դիմել մանկաբույժին, Բերանի խորոչի հետ կապված ինչ խնդիրներ եք դուք հիմնականում տեսնում, երևի անգամ ավելի փոքրիկների մոտ։ Այո, հաճախ մանկաբույժը շփվում է ստոմացիտների հետ, որը ունի տարբեր ծագում, այսպես ասած էթիոլոգիա կարող է լինել սնկային, վիրուսային եւ բակտերիալ։ 0-1 տարեկան երեխաների պարագայում ավելի շատ սնկային ստոմացիտների հետ են առնչվում, դա ժողովրդական լեզվով ասած կաթնախտ կոչվածն է։ Երբ մայրը երեխայի բերանի խորոչում տեսնում է սպիտակ տվառոգան նման կետիկներ լեզվի վրա փառ, այդ դեպքում հաճախ բնականաբար ոչ, ընդամենը պահանջում է հիգիենա բերանի խորոչին։ Ինչու է առաջանում, որտեղից։ Հիմնականում կատնախտ երեխային խելոքսիրոն ամեն օր լողացնում ենք, մաքրում ենք, կերակրում ենք ու հանկարծ ընդ բերանի խորոչում այսպես։ Այո, քանի որ երեխան բացառապես կաթ է ուտում եւ անընդհատ կոնտակտ է ունենում կաթի հետ եւ մենք սովորաբար եթե տանը կա փոքրիկ նորացին, անպայման տան ջերմաստիճանը շատ բարձր լինի, օդը չոր լինի եւ թուքը խտանալով կորցնում է իր պաշտպանիչ ֆունկցիաները, այսինքն երբ որ նա պետք է արտադրի շատ բակտերիացի այլ միկրոբները, այսպես ասած սպանող օգտակար նյութեր, այն խտության պատճառով չի կարողանում այդ ֆունկցիան իրականացնել եւ օրգանիզմում սկսում են տարբեր տեղեր արդեն գլուխ բարձրացնել ախտածին միկրոբները, որոնք որ որոշակի քանակությամբ կան մեր բերանի խորոչում, այդ վատ պայմաններից նրանք սկսում են աճ տալ։ Ինչ կասեք անգինաների ժամանակ, այսպես է թարախային պրոցեսին։ Անգինաների ժամանակ դա արդեն ավելի լուրջ խնդիր է, որի դեպքում պարտադիր պետք է վախենա ծնողը, եւ եթե անգինան ստրեպտոկոկային է, իսկ դրա ախտորոշման համար հիմա փարքաստոկան արագ անտիգենային թեստերը, որոնց միջոցով շատ արագ կարելի է ախտորոշել, դրանք արդեն պարտադիր պահանջում են անտիբիոտիկային բուժում, որը պետք է նշանակի բժիշկը, իսկ ծնողը պետք է խստորեն հետեւի այդ կանոններին, քանի որ հաճախ երեխան բուժման երրորդ երրորդ օրը արդեն ունենում է բավականին դրական դինամիկա, չի ջերմում, ակտիվ է, ուտում է, արդեն սովորական կյանք է վերադառնում եւ ծնողը մտածում է, որ արդեն վերջ, երեխան առողջ է, կարող է դադարեցնել բուժումը, բայց նա պետք է խստորեն հետեւի բժշկի ցուցումներին, եթե նշանակված է ամոքսացիլինային պրեպարատ, պարտադիր պետք է 10 օր երեխան ստանա, անկախ վիճակից, չենք վախենում, պարտադիր հետեւում ենք բժշկի ցուցումներին։ Լավ, մաման կարող է իրականում տարբերի, սա սնկային ախտահարում է, թե բակտերիալ ախտահարում է, թե նույն ցանն է տեսնելու իրական։ Շատ փորձառու մայրիկները կարող են բնականաբար տարբերակել, նախ սնկայինը հաճախ չի ուղեկցվում տոքսիկացիայի երևույթներով, ջերմությամբ, ինքնազգացողության վատացման, օրինակ նորից հետ գնանք կաթնախտին, եւ շատ հաճախ մայրիկներին վախեցնում է նաեւ լեզվի սպիտակ փառը, որը որևէ բուժման կարիք, որևէ խնամքի կարիք չի պահանջում, դա բնական է կրծքի կաթով կամ կաթնախառնուրդով սնվող երեխայի համար, իսկ երբ որ այդ փառը արդեն տարածվում է լնդերի, թշերի ներքին մակերեսի վրա, դա արդեն պետք է այդ դեպքում դիմել բժշկին եւ ստանալ որոշակի խորհուրդներ։ Եվ վերջին հարցը, ինչ կասեք տնային պայմաններում զանազան միջոցների մասին, նույն այս շիբասածը, նույն մեղրը, զանազան հեղուկներ են օգտագործում, ողողումներ, մաքրումներ, քերումներ, արժե անել, չարժե իրականացնել։ Շիբն ու մեղրը բնականաբար խորուրդ չի տրվում, հատկապես փոքր երեխաներին, իսկ այ տեսնում եմ սեղանին դրված մեթիլեն կապույտ, սա բավականին արդյունավետ է բուժման ժամանակ։ Ընդհանրապես մայրը պետք է ստերիլ բինտը փաթաթի մատին թրչի այդ լուծույթով եւ
մաքրի երեխայի բերանը օրվա մեջ մի քանի անգամ։ Դա անհրաժեշտ բուժումն է եւ լիարժեք բավարար է նորմալ արդյունք ստանալու համար։ Ամեն դեպքում չենք վախենում։ Չենք վախենում, իհարկե։ Լավ, ձեր տեսած ամենա փոքր պացիենտը, որի մոտ, որին որ դուք կուղարկեիք օրթոդոնտի, մոտապես ինչ տարիքի էր, որ դուք արդեն լինելով ոչ օրթոդոնտ, լինելով, բայց մանկաբույժ, տեսնում եք, որ ատամնաշարը արդեն ինչ որ մի բան այնպես չի։ Երևի 1 տարեկան մի քանի ամս է կա։ Այսինքն արդեն կարելի է նկատել։ Այո։ Դե ինչ արգելի ուստատողներ, սա խորհուրդներ ծնողներին հատվածն էր մեր մանկաբույժ Գոարքի Արունցի հետ, մենք խոսում էինք բերանի խորոճի ախտահարումների մասին, կարծում եմ, որ մոտավորապես գոնե պատկերացրեցիք, հուսով ենք ձեր երեխայի մոտ նման խնդիր չի լինի, բայց լինելուց գիտենք, թե ինչ է պետք անել եւ ինչ պետք չի անել։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակենք մեր զրույցը Արթուր Փապազյանի հետ, հիշեցնեմ, մենք խոսում ենք մեզյալ կծվածքի մասին, եւ այսպես փորձենք անդրադառնալ նաև այն Facebook-յան հարցերին, որոնք մենք ունենք։ Եթե մեծյալ կծվածքը ԻՑՆ չի եղել, ապա ինչ պատճառով կարող է այն զարգանալ։ Եթե դիտարկենք կամ բացառենք ժառանգական գործոնը, մաման չուներ, հայրիկը չուներ, երեխան ծնվել է, աճում է, նորմալ է, նորմալ է, մեկ էլ նկատում ենք, որ շատ ճիշտ է։ Պատճառները բազմաթիվ կարող են լինել, ամենատարածվածը ես կփորձեի խմբավորել, այսպես խանգարված կթային շնչառություն, որի պատճառով բերանում տեղի են ունենում որոշ կոնստրուկտիվ փոփոխություններ, մասնավորապես լեզուն, որպեսզի ազատի բկանցքը ցածրանում է դեպի բերանի ստորին հատված եւ իր ներկայությամբ սկսում է խթանել ստորին ծնոտի աճը։ Սա մասնավոր օրինակ, մյուս պատճառները, ինչը շատ կուզենայի մեր ծնողները աճը լուրջ լինեն, վաղաժամ ատամների, կատնատամների թեկուս վնասում կամ կորուստ, որը ուղղակի եւ անուղղակի մեխանիզմներով բերում է մեզյալ կծվածքի զարգացման։ Օրինակ այս դեպքը, հենց այս օրինակը շատ վառ օրինակ է, երբ ընտանիքը մենք հնարավորինս ուսումնասիրելով բացառեցինք ժառանգական գործոնը, բայց երեխայի մոտ ժամանակին բերանի խորոճի սանացիան պատճառ չէր կատարվել եւ աստիճանաբար ծնողները սկսեցին մտահոգվել, որ երեխայի դեմքը սկսում է փոփոխվել, կզակային հատվածը զարգանում, եւ այս դեպքը ինչով է առանձնահատուկ, որ օրթոդոնտիայում կա, ինչպես այլ բժշկական մասնագիտությունում կա, այսպես կոչված պրոգնոզ անելու պահանջը, կանխատեսումը, թե ինչպես կընթանա բուժումը կամ ինչ արդյունքների մենք հասնենք, ահա սա այն դեպքերից է, երբ որ իսկապես պրոգնոզը լավը չէր, բարենպաստ չէր եւ պլանավորվում է նույնիսկ ավելի մեծ հասակում մենք դիտարկենք նույնիսկ վիրաբուժության հնարավորությունը, սակայն դարձյալ մեր երեխա փառք պատի մեր երեխային շատ լավ կատարելով մեր անձնարությունները, մենք ստացանք արդյունք, որը շատ ընդունելի է եւ արդեն մենք հույս ունենք, որ վիրատությունից կխուսափենք։ Հաջորդ մեր հարցը վերաբերում էր, որ տարիքում է հարկավոր բուժել մեզյալ կծվածքը, մենք կարծես թե դրա մասին խոսեցինք, որ եւ մեծերի մոտ եւ երեխաների մոտ, իսկ ինչ որ կա բուժումից հետո ավելի շուտ հետ վերադարձ հիվանդության այդպիսի երևույթ, թե ոչ։ Իհարկե կա, ռեցիդիվ հասկացողությունը կա եւ այստեղ դարձյալ մենք անդրադառնանք այս ժառանգական գործոնին, պատկերացնենք պացիենտ 6, 7, 8 տարեկան, որի մոտ մենք շտկել ենք կծվածքը, հասկանալի է, որ այդպիսի պացիենտների մոտ ու մոտ ժառանգականությունը մեծ դեր է խաղում, ռեցիդիվի հնարավորությունը շատ մեծ է կամ տենդենցիան մեզյալ կծվածքի դարձյալ կրկնվելու, եւ այդպիսի պացիենտները մնում են մինչեւ 17-20 տարեկան մեր հսկողության տակ։ Բառացիորեն երեկ ես հանդիպել եի մի պացիենտի, որին 20 տարի առաջ ենք բուժել, մինչ օրս մենք հսկում ենք այդ պացիենտին, որտեղ հայտնաբերված էր ժառանգական գործոնը, եւ կարծես թե արդեն մեր կապը կսկսենք մի քիչ պակասացնել հասունացման հետ կապված։ Իդեպ ասեմ, որ բնականաբար մենք նույնպես պատրաստվում ենք ամեն հաղորդման եւ հարց ունենք, ինչ խնդիրներ կարող են առաջանալ մեզյալ կծվածքի պատճառով, ուզում եմ հիմա այդ պատասխանները, որ մենք ամենայն դեպս փորձել ենք առանձնացնել, տեսնենք մասնագետը մեզ հետ կհամաձայնվի թե չէ։ Մենք առանձնացրել ենք խոսքի խանգարումներ, ծանրաբեռնվածություն աղեստամուքսային համակարգի վրա, սնունդը լավ չի ծանվում ու մարսողությունը դժվարանում է, առանձնացել ենք ատամների վաղաժամ մաշվածություն, կարիսի հաճախակի առաջացում, լնդերի կախվածություն, գլխացավեր, դիմացնոտային խնդիրներ եւ այլ բարդույթներ։
mod 97%-ը դուք համարակապանք շատ մասնագիտորեն եք հարցը։ Ինչո՞ւ բան, որ ինձ դուք համաձայն չեք, որ այդ չէ, մեզյալ կծվածքից այդ դժվար լինի։ Ամենևին չհամաձայնվելու խնդիր չի կարող լինել, այլ իսկապես շեշտը պետք է դնել, ծնողները հաճախ հարցնում են, ու վերջերս իհարկե այդ հարցը պակասել է։ Իսկ եթե չուղենք մեզյալ կծվածքը, ինչ կլինի, հասկանալի է, որ տեսքը համապատասխանում է մեզյալ կծվածքին, իսկ այլ խնդիրներ կան, որոնց պատճառով մեզ պետք է բուժել, ահա ձեր կողմից թվարկած բոլոր հարցերը այստեղ առկա են, անպայման նշում ենք իհարկե ատամների առողջության վրա վատ ազդեցությունը, կունգստոր ծնոտային հոդի աշխատանքը խախտվում է, ձեր կողմից նշված գլխացավերը, դրանք անուղղակիորեն կապվում են արդեն կունգստոր ծնոտային հոդի համակարգի աշխատանքի հետ, որը գրեթե դեպք չի լինում, որ խախտում չլինի, այսինքն մեզյալ կծվածքը անպայման կբերի այդ խնդիրները։ Փորձենք հասկանալ, կարող է արդյոք օրթոդոնտը ազդել ծնոտի չափերի վրա, բայց այս հարցի պատասխանը ես ուզում եմ ոչ թե դուք տաք, այլ մեր հաղորդման հաջորդ մասնակիցը։ Մենք ունենք հրաշալի մասնակից, որը ինչքան գիտեմ ձեր պացիենտն է, փորձենք հասկանալ իր կարծիքը, արդյոք բժիշկը կարող է օգնել, Ռոման Համեցիր, ինչքան գիտեմ Ռոման 11 տարեկան է, ճիշտ եմ ասում, բարև, ո՞նց ենք, ինչ կա, չկա, ոչ ման, քեզ բոլոր գործերից այսպես կտրեցինք, բերեցինք, այսօր զբաղվածությունդ ո՞նց է, շատ ծանր։ Չէ, ոչինչ, կներես մեզ, չէ, որ մի քիչ քեզ դասերից կտա, արցակուրտենք։ Արցակուրտենք, որ դասանում ենք սովորում։ 6. Լսիր, քեզ ինչ է եղել, որ հիմա ուզես կծկվածք։ Վստահ ես։ Մենք հիմա խոսում ենք, տեսար են Քսենիա Սապճակի նկարը ցույց տվեցին, կարծես այսպես ծնոտը առաջ եկած։ Հիմա քո մոտ քեզ նման բան քո կարծիքով ունես։ Այո։ Այդ դու հիմա հատուկ ես անում, որ մենք տեսնենք։ Այդպես հատուկ որ անենք, ինչ կարող ենք ասենք անեմ երևա։ Հիմա առաջ այսքաններ, այսքանից ավելի չէի կարող տանել, իսկ հիմա արդեն այնց բրակետներ դրեցի, արդեն կարող եմ։ Եկեք թող բժիշկը պատմի, թե ինչ է Ռոմանի մոտ։ Ռոմանի մոտ ես ոչ մի բան չեմ տեսնում անկեղծ։ Չեմ տեսնում, որտեվ արդեն բուժվել ենք, թե չենք տեսնում, որտեվ ես մասնագետ չեմ։ Չեք տեսնում, որովհետեւ չէ, մասնագետ եք, չեք տեսնում, որովհետեւ մենք հիմի այն փուլում ենք, որ Ռոմանի մոտ արդեն չկա այդ։ Լսի, ես քո նկարներն են։ Ո՞վ կմտածեր։ Դեպքն է, եւ այստեղ բուժումը հիմնված է եղել վերին ծնոտի աճի խթանման վրա, իհարկե Ռոմանը ուներ մեզյալ կծվածք, իհարկե ուներ հակադարձ խաչաձև կծվածք, ֆրոնտալաթվացում, այսինքն ստորին կտրիչների առաջ, բայց մենք ախտորոշել ենք, որ Ռոմանի մոտ մենք պետք է խթանենք վերին ծնոտի աճը և մեծացնելով վերին ծնոտի չափսերը, բերենք այն հարաբերության, որը արդեն այսօր մենք տեսնում ենք, կամ դուք չեք տեսնում խախտումը արդեն։ Ինչքան ժամանակ է, որ աշխատում եք Ռոմանի հետ։ Որ կարող։ Մի տարի չկա։ 7-8 ամիս։ Ու էստեղից ասել ենք էստեղ։ Այո։ Լսիր, իսկ ինչ որ բանով այդ խանգարում են այդ բրեկետները։ Մեկ-մեկ, այո։ Հա, իսկ ցավացնում են, երբեմն գոնե, հա։ Մի շաբաթ, այո։ Մի շաբաթ ցավում են։ Նոր որ դրել էին, մի 8 ամիս առաջ, որ դրել էին, որ կծմեն, մի բան, շատ էր ցավում։ Չէ, իրոզում հանեիր կծեիր։ Չէ։ Չէ։ Որոշել ենք։ Այո։ Հավարի։ Այո։ Մինչե վերջ գնալու ենք։ Այո։ Ապրես։ Ինչ կասենք։ Կասեմ, որ սա հենց այն վառ օրինակն է, որի մասին ես մի քիչ առաջ ասեցի, որ երբ բժիշկ պացիենտ փոխհարաբերությունը արդեն որորդ անգամ համոզվում իր մեծ դերն է խաղում հաջողության տեսակետից, մի անգամից առաջարկեցի Ռոմանին ինձ հետ մասնակցել այս հաղորդմանը, որտեվ իմ կողմից շատ հարգված, սիրված, հաճելի հրաշամանուկ, որը մի քիչ այսօր ամաչումը։ Լսիր, ես գիտես ինչ եմ նկատել, որ Բրիշկ Փապազյանի բոլոր պացիենտները նենց տղամարդ տղերք են ցավ լինում։ Նոթն խոսքը տղաների մասին է իհարկե, էլի։ Այդ կարող է Բրիշկի հետ ինձ շփվում եք ու որոշում եք, որ ցենց ասածը ասած է։ Այո։ Հա։ Ինձ երեք տեղի կացելա, որ ուզում աստամատոլոգ դառնալ։ Պլյուս 1։ Եվ ի՞նչ ես անելու, ո՞նց ես պատկերացնում քո աշխատանքը։
Ատամ քաշելիս։ Ատամ քաշելիս։ Իստում է ես հատվածով կարելի ավարտել հարգելի հեռուստադիտողներ, որովհետև մեր ապագա ստոմատոլոգը թող չպճացնի զղված ամբողջ տպավորությունը։ Արի բուժենք այդ ատամները, չքաշենք, համաձայն ես։ Հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ մենք խոսում ենք մեզյալ կծվածքի մասին, մենք խոսում ենք հրաշալի հնարավորությունների մասին, մեր ռոմանը դրա վկայությունն է կենթանի, ընդամենը մի քանի ամիս հետո կարելի է այս պատկերից հասնել այս պատկերին, ընդամենը պետք է դիմել մեզ վստահելի մասնագետներին, իսկ բուժ ինֆո հաղորդման ընթացքում միայն այդպիսի մասնագետներ են լինում։ Շնորհակալություն Արթուր Պապազյանին, մնացեք մեզ հետ։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամեն օր։ Շարունակում ենք հաղորդումը, բացահայտելով գեղեցկության գաղտնիքները մեր գործընկեր Արգինե Դավթյան բժշկական կենտրոնի մասնագետների հետ, և այսօր մեզ ստացվել է մի հատ շատ հետաքրքիր տարբերակ, մենք Արգինե Դավթյան կենտրոնում ենք, զրուցում ենք Արգինե Դավթյան բժշկուհու հետ, և որպես մոդել այսօր, որպես աջակցող հանձնում ենք Արգինե Դավթյանը, որտեղ մենք խոսում ենք ոտքերի խնամքի մասին, շատ հետաքրքիր թեմա, հիմա անկեղծ ասած մի քիչ Արգինեի նախանձում եմ, որով մեծ սիրով կարող եմ զիջել տեղը։ Չէ, չէ, հաջորդ անգամ, այս անգամ որպեսի ցույց տանք, որ ցանկացած կին անգամ առողջ ամենագեղեցիկ կինը ունի խնամքի կարիք, մենք խոսում ենք երկու տարբեր թեմաների մասին, խնամք և բուժում, մասնավորապես, սկսենք խնամքից, այն ինչ-որ հիմա դուք վայելում եք, ինչ ինձ ստումն է ձեզ չի խանգարի խոսել, չի կնեք Արգինե։ Ուրեմն խնամքը բնականաբար ստանդարտ այսօր ամեն կին և տղամարդ կարծում եմ ոչ մեկի համար դա այլևս անհասանելի բան չի, չէ՞, ոտների և ոտնահարդարման և մատնահարդարման պրոցես իրականացնել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այն պետք է լինի նույնպես գրագետ և պետք է լինի նույնպես շատ ապահով, որովհետև եթե մենք խոսում ենք խնամքի մասին, ապա ցանկացած գործիք, որը օգտագործում է ոտնահարդարման ժամանակ, հստակ պետք է լինի ախտահանված վիճակում, իսկ մենք այսօր գիտենք, ես շատ մենք սարսափում ենք այս թեմայից, որովհետև մենք այսօր ունենք լուրջ խնդիր սովորական ոտնահարդարումից մի շարք ինֆեկցիաների վարակման, առաջինը դա հեպատիտներն է, այո, և դրա համար ես երկար ժամանակ իհարկե բարձրաձայնել եմ այս խնդիրը և միշտ ասել եմ, որ պետք է պահանջի, չգիտեմ դա առողջապահության նախարարությունը կլինի, թե որ տեսչությունները կլինեն, բայց այնուամենայնիվ ոտնահարդարման սենյակի գործիքների ախտահանման համար պետք է պահանջեն հատուկ սարքեր։ Կոնկրետ մեր կենտրոնում, դե չնայած մենք բժշկական կենտրոն ենք և ունենք նույնիսկ վիրահատարան, այսինքն ավտոկլավ, սուխաժար և այլ սարքերը ունենք, բայց այնուամենայնիվ գործիքների, ոտնահարդարման սենյակի գործիքների ախտահանման վրա մեծ ուշադրություն է դարձվում։ Մենք կարող ենք խնամքի մասին անվերջ խոսել, բայց եկեք նաև խոսենք բուժական միջոցների մասին, որովհետև մենք այսօր շատ հաճախ ունենք ոտքերի սնկային ախտահարումներ, շատ լուրջ թեմա է դիաբետիկ ոտնաթաթը, մարդիկ, որոնք ունեն շաքարային դիաբետ և դրա հետևանքով շատ լուրջ խնդիրներ, սկսային պրոցեսներ, այո, ընդհուպ ոտնաթաթի անդամահատումը երբեմն կատարվում, ինչ ունենք այսօր առաջարկելու։ Եվ երկար ուսումնասիրեցի շուկայում և խոսեցի մեր ոտնահարդարման մասնագետների հետ և բժիշկ պատոլոգների հետ, և մենք հասկացանք, որ չունենք մեր երկրում այն բժշկական միջոցները, պրիպարատները, որոնցով կարելի է իրականացնել այն բոլոր տարբեր խնդիրներ ունեցող ոտնաթաթի ուրեմն բուժման համար, և որոշեցինք ներկայացնել Հայաստանում ADN ընկերության իզրայելական, իդեպ ասեմ, բուժական ուրեմն նյութեր են, ամեն մի խնդրի համար առանձին շարք ունի, և ինչն էր ուրախությունս, որ հենց ունի առանձին դիաբետիկ ոտնաթաթի համար խնամք իր ավելի թույլ պիլինգներով, ունենք հատուկ կոշտուկների համար նախատեսված խնամք, իդեպ ասեմ, շարքի լավ կողմը այն է, որ ունի և տնային խնամք, այսինքն հաճախորդը գալիս է մասնագետի մոտ, արվում է պրոցեդուրան, որից հետո ինքը վերցնում է իր տնային խնամքի համար նյութեր, մարդը կարա մի անգամ պրոցեդուրան անի և բավականին մեծ արդյունք ունենա, որտեղ տանը ինքը կշարունակի, ունենք կոշտուկների, չորացած և ճակով ոտնաթաթի
անաթաթեր, ունենք կիպերգիդրոզ, այսինքն այն գերկրտնարտադրությունը, որոնք ավելի շատ հարիր է տղամարդկային ոտնաթաթին, որից հետո դառնում է վատ հոտ, սնկային ախտահարումն է գումարվում եւ այլն, եւ մի շարք նմանատիպ խնդիրներ ունեցող ոտնաթաթերի լուծման համար առաջարկվող այս շարքը, որի համար իհարկե մասնագետը պետք է անցնի հատուկ վերապատրաստում, որը մենք նախատեսում ենք իրականացնել երևի թե շուտով, կներկայացնենք եւ կտեղեկացնենք մասնագետներին, հենց կգա ինքը, հենց ուրեմն շարքի, այսպես ասած, հիմնադիրը, եւ կներկայացնի առանձին բժիշկ պատոլոգների համար առանձին, եւ ուղղակի գեղեցկության սրահում աշխատող ոտնահարդարման մասնագետների համար առանձին։ Ստացվեց, ես մտածում էի, որ անգլին չի կարող անդրա միաժամանակ խոսել եւ այլն, այս պրոցեդուրա։ Ինչևէ, մենք խոսում ենք երկու խնդիրների մասին. ոտնաթաթերի խնամք, սովորական առողջ մարդկանց համար, եւ բուժական միջոցներ այն մարդկանց համար, ովքեր ունեն պրոբլեմներ։ Սա գեղեցկության գաղտնիքներն էին Արգինե Դավթյանի հետ, մնացեք մեզ հետ։ Թողեք վայելեն։ Եվ այսպես, հարգելի հեռուստատողներ, մեր հաղորդման հաջորդ հատվածը, ինչպես միշտ կոչվում է, համեղ եւ օգտակար, եւ այստեղ մենք պատրաստում ենք ոչ միայն օգտակար, այլ նաեւ համեղ սնունդ։ Իսկ այդ գործում ինձ այսօր օգնելու են դիետոլոգ Շարիկ Մինասյանը, ողջույն, եւ շեֆ խոհարար Նարեկ Հայրապետյանը։ Այս երկու հրաշալի մարդկանց օգնությամբ մենք այսօր փորձելու ենք զրուցել ընդեղենի օգտակարության մասին։ Ես անձամբ ընդեղեն շատ-շատ եմ սիրում, ամբողջ օրը, եթե դեմս դրած լինի, առանց այսպես վերահսկողության անդադար կուտեմ։ Այ հիմա ուզում եմ հասկանալ դիետոլոգի կարծիքը, արդյոք կարելի է չարաշահել, ընդհանրապես օգտակար է, օգտակար չէ երեխաների համար, մեծերի համար, ուրական քանակությունը, եւ իհարկե ինչ որ մի համեղ մի բան կա, ինչպես կարելի է պատրաստել։ Երկու համեղ մի բան, ինչպես ասում է Շաղիկը, դե որ այդպես է, ես մի անգամից ասեմ, մեր երկու համեղ մի բաների բաղադրատոմսը, առաջինը պատրաստելու ենք սերկևիլով աղանդեր, ոչ ոք հետո չուզի, այդ ես եմ ուտելու, նախորոք ասեմ, ուրեմն վերցնում ենք երկու հատ սերկևիլ, 4 ճաշի գտալ մեղր, 50 գրամ նուշ, 50 գրամ հնդկական ընկույս, 100 գրամ խուրմա, 50 գրամ սև չամիչ, 50 գրամ դեղին չամիչ, 1 թեյի գտալ օրեգանո և 1 թեյի գտալ 4 նանա։ Կարող եք արդեն չուտել, ինձ թվում է միայն բաղադրատոմսից արդեն կարելի էր հաճույք զգալ։ Երկրորդը, բավոր իմանաք երկրորդը ինչ ենք պատրաստելու։ Երկու խնձոր կարմիր, գետնանուշի մածուկ 100 գրամ, 50 գրամ ընկույս, 50 գրամ պնդուկ, կես թեյի գտալ դարչին։ Սկսում ենք սերկևիլով աղանդերից եւ բնականաբար խոսում ենք ընդհանրապես ընդեղենի օգտակարության մասին։ Ինչ է ընդեղենը։ Ուրեմն ընդեղենը այսօր պիտի օգտագործենք դարբեր տեսակի ընկուզեղեններ կամ ընդեղեններ, օրինակ մեր տաղավարում այսօր ես պատրաստել եմ դարբեր չափապաժիններ, որովհետև հիմնականում ընկուզեղենները, այսինքն չենք կարող ասել 100 գրամ կամ 200 գրամ, եթե պիտի խոսենք կալորիականությամբ, պետք է խոսանք չափապաժիններով։ Իսկ ընկուզեղենները ունեն դարբեր չափապաժիններ։ Ինձ քո չափապաժինները դուր չեն գալիս։ Հա, բայց այս փոքր են ինչ որ։ Բայց պայման չէ, որ այսին մենակ մեկ չափապաժին ուտենք օրվա մեջ, բայց այսպես է, այսինքն ինքը կալորիականություն, եթե պիտի խոսանք, օրինակ, այստեղ 6 հնդկական կաժուն կամ բանը, ուրեմն ընկույսը 45 կիլոկալորի ունին, այս բոլորը, այսինքն 5 գաղինը 45, 6 նուշը 45, 10 գետնանուշը 45, 2 ամբողջական ընկույսը կամ 4 գես ընկույս 45 կիլոկալորի։ Ուրեմն հիմնական ընկուզեղները շատ հրաշագործ, գնանք ասել, ուտեսներից մեկը կհամարվի, բայց հիմնականում իրա պրոբլեմը իրա քանակի մեջ է, այսինքն շատ կամ քիչ։ Եթե այսինքն մենք շատ քանակով օգտագործենք, կարող է շատ ավելի վատ վնասներ բերենք մեր մարմնին։ Նարեկ, շատ ես ուտում ընդեղեն։ Այո, սիրում, բայց այնպես չէ, որ կարողանում ես քեզ զսպել։ Այո, դե հատկապես այն նոր տարվա սեղաններին, որ դրած է լինում, ամբողջ օրը ուտում ես, մինչև չվերջանա։ Լինում է դեպքեր, երբ որ շատ եմ ուտում, բայց կարող է այնպես լինել, որ մեկ ամիս չուտեմ։ Ինչ վնաս կարող է հասցնել այն Նարեկին, եթե Նարեկը շատ ուտի ընդեղին։ Ուրեմն, իրանց մեջի ջարդերը ոչ հագեցած ջարդատետուններ են, այսի լավ գողն է, այսինքն ընկուզեղների ոչ հագեցած ջարդատետուններ, մենք ունենք երկու տեսակ, ունենք
ունենք մոնո եւ պոլի։ Ուրեմն հիմնականում այս բոլորը բացի ընկույզից մոնո ոչակեցած ջարդատուներ են, իսկ ընկույզը պոլի ոչակեցած ջարդատուներ են։ Պետք է մենք օրվա մեջ ուտենք 20% մոնո, այս 8% պոլի։ Ահա, ոչակեցած ջարդատուներ։ Իրանց հատկություններից մեկը, որ կարող են վնասակար խոլեստերինի դոգոսը նվազեցնել մեր մարմնի մեջ, եւ լավ խոլեստերինի դոգոսը բարձրացնել մեր մարմնի մեջ։ Այսի իր լավ կողմերն է, ինչպես նաեւ հարուստ է օմեգա 3-ով եւ վիտամին E-ով։ Բայց եթե մենք չարաշահենք եւ շատ ուտենք, կարող է, այսինքն, այդ իր հատկությունը, որ ինքը նվազեցնում է վատ խոլեստերինը, հակառակ ասեցություն դա եւ բարձրացնե վատ խոլեստերինը։ Լավ։ Եթե այսինքն չարաշահենք անշուշտ։ Համաձայն ես են գաղափարի հետ, որ խորթ են տալիս ընտեղենը երեխաներին որպես առավոտյան նախաճաշի փոխարեն ընտեղենը։ Մինչև 1 տարեկան ոչ, որովհետև երեխան կարող է խեղդվել կամ որովհետև մի քիչ այսպես ուտելու հետ բան կա։ Եվ եթե այսինքն ծնողը այսինքն իմանում է, որ այդ երեխայի մոտ ալերգիա չի առաջացնում, այո, բայց եթե ինչ որ ալերգիկ ռեակցիա գտա, այդ բարակային արդեն պետք չէ ուտվի, բայց երեխաներ կա, որ չեն սիրում, օրինակ միս, մսեղեն, ձուկ, ծկնեղեն, այդ բաները, այդ բարակային կարող է փոխարինի որպես պրոտինի, որպես սպիտակուցի աղբյուր, բայց եւ այնպես նույն աստեցությունը չի դար, ինչպես միսը կամ հավը, որովհետեւ գարկմը վիտամիններ կա, որ մենք միան կստանանք սերեններն։ Սրանք մարդկանց դիրացնում են, թե ունեն նման հատկություն։ Որովհետև ինչպես ասեցի, ասենք մենակ 6.45 կալորիա։ Ասենք եթե մենք տնում ենք այսպես ամառ, ասենք մարդը եթե ունի ավելորդ քաշի հետ կապված խնդիր, նախընտրելի է, որ այսինքն չափապաժիններով ուտի։ Այսինքն օրական 6.00-ից ավել չուտի։ Հա։ Անշուշտ, եթե ինքը փոխարինում է ոչ հակեցած ջարդատունները հակեցած ջարդատուններով եւ ուտում է օրինակ այս տեսակի բաները, այսինքն անշուշտ որ պիտի չաղանա, անշուշտ որ պիտի ավելանա իր բանը։ Բարեկ պատմի ինչ ես անում։ Առաջի խմզորի վրա, խմզորների վրա ինչ ես լցրել։ Լցրել ենք ընկույզ, կենանուշի մածուկը, պիտի ավելացնա երևի հիմա գդրդած ընկույզը եւ դարչինը։ Որովհետեւ միշտ մենք չենք գիտեր կենանուշի մածուկը կամ նուշերի այս մածուկները ինչպես օգտագործենք, բայց խմզորի վրա եթե կսենք այս կենանուշի մածուկը եւ դարչինով, շատ համեղ կստացվի։ Բուտերբրոդի ինչ որ էֆեկտ է կստանաս։ Չէ, ինքը շատ համեղ այսպես կոմբինացիա է ստացվում, հա։ Որսելու են, անպայման փորձելու են։ Այո։ Հիմա նայր, այ տես մենք այստեղ մեղը այսքան շատ ընդեղ է ու միաժամանակ մենք խոսում ենք մարդկանց մասին, որոնք կարող են գիրանալ։ Հիմա տվյալ պարագայում այն ինչ որ մենք ստանալու ենք, դրանից օրվա ընթացքում ինչքան կարելի է օգտագործել։ Հիմա այսի մենք չենք կարող ամեն օրվա մեր նախաճաշը որպես ուտել, բայց ինչպես գիտենք հիմա գաղանտը մոտենում է, այս պարագային կարող ենք գաղանտի սեղանների վրա դնել եւ փոխարինենք օրինակ դորտիկները այս բաղադրադոմսը, որովհետեւ այսինքն գա հակեցած ջարդատուներ եւ այլն եւ այլն, այսինքն շատ այսպես առողջարար բաղադրադոմս այսի։ Նարեկ սա գնալու է վերջում ջերոց։ Ջերոց։ Այո։ Եկեք փոքրիկ դաթար տանք, ուղարկենք մեր Սերգեվիլները ջերոց եւ դրանից հետո շարունակենք մեր հաղորդումը։ Կարծես մեզ մոտ արդեն պետք է պատրաստ լինի։ Ես անհամբերությամբ սպասում եմ։ Շաղ ջան, դու խոսի։ Խոսանք երևի Սերգեվիլի մասին մի քիչ։ Պատմի Սերգեվիլի մասին։ Սերգեվիլը ինչպես խնձորը եւ մյուս մրգերը հարուստ են վիտամին C-ով, անտիօքսիդանտներով եւ այլն եւ այլն։ Նարեկ ջան, ես երկուսն եմ չեմ ուզում, մի հատ ինձ տա Սերգե։ Հա, Շաղ ջան, լսում եմ։ Ուրեմն Սերգեվիլը հարուստ է, ասենք, անտիօքսիդանտներով, որոնք պաշտպանում են մեր բջիջները օքսիդացումի դեմ։ Իտեպ մի բան մոռացա ասելու բաների մասին, ընկուզեղենների մասին։ Ուրեմն ընկուզեղենները նման են ավոկադոյի, նման են ցիտայուղի եւ ցիտաբդուղի, այսինքն այդ օլեիկ ասիդը, որ գտնվի ցիտաբդուղի մեջ, նույնը գտնվի կետնանուշի մեջ։ Այս եւ գտնվի շուկայում կետնանուշից պատրաստված ցետեր, որոնք նորեն կարող ենք օգտագործել եփելու այդ ցետերը, դիմանում են բարձր աստիճանի գրակ։ Արդեն եկավ փորձելու ժամանակը։
Ինպես որ ես արդեն ի վիճակի չեմ դες լսել։ Ես միայն ուզում եմ մեր հեռուստատիտողին Պաղադրատոմսը եւս մեկ անգամ կարդալ։ Մենք այնտեղ ունենք իհարկե խնձորով տարբերակներ, երկու խնձորով ունկույզով աղանդերը, բայց ես հատկապես ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել մեր սերկևիլով աղանդերի վրա, որի համար մենք օգտագործել ենք սերկևիլ, 4 ճաշի գտալ մեղր, 50 գրամ նուշ, 50 գրամ հնդկական ընկույզ, 100 գրամ խուրմա, 50 գրամ սև չամիչ, 50 գրամ դեղին չամիչ, 1 թեյի գտալ օրեգանո և 1 թեյի գտալ չոր նանա։ Այդ ամեն ինչ ուղարկեցինք ջեռոց ինչքան ժամանակով, Նարեկ։ Ամենաշատ 15 րոպե։ Հենց հիմա գնում եք ու սկսում եք պատրաստել։ Ֆանտաստիկ։ Ուրեմն այժմ օգտագործենք այս ընթերները, փոխարինենք ջարբերը, վատ ջարբերը, այս օկտագար եւ հրաշագործ ընկուսեղեններով, այժմ օգտագործենք նուշը, քետնանուշը, բայց ամենակարևորը որ չշահագործենք, այսինքն մեր չափապաժիների մեջ ուտենք։ Ուզում եմ ամսեր ամեն մեկը ձեր չափն ու տեղը իմացեք։ Մենք շարունակում ենք մեր հաղորդում, մնացեք մեզ հետ։